4 օր ամբողջ աշխարհը հետևում էր Մարոկոյում ջրհորն ընկած տղային փրկելու աշխատանքին։ Օրեր տևած պայքարից հետո փրկարարները չկարողացան փրկել 5-ամյա փոկրիկի կյանքը, որը ընկել էր 32 մետր խորությամբ ջրհորը։ Մարոկոյի բնակիչները հավակվել են ջրհորի մոտ ու սպասում էին, որ ամեն վաղ կան կարող են փոկրիկին փրկել ու դուրս բերել։ Բրկարարները խողովակենի ճիճծրել ջրհորը, որเปզի երեխան կարողանա թթվածին ստանալ։ Գետնիտակ հատուկ տեսախցիկենի ճիճծրել, որը ցույց է տվել, որ երեխան ողջ է, բայց վիրավոր։ Բրկարարները 3 դիշեր անդադար փորել են։ Երբ նա անհետացավ, ես աստուն աղոթում էի, որ ողջ ու առողջ դուրս գա այդ ջրհորից։ Ես աղոթել եմ աստուն, որ դուրս բերի իմ երեխային։ Սոցցանցեր մոգտատերերը տարածել են save ryan # tag-ն ու կոչ արել աղոթել փողրիկի կյանքի համար։ Այս կադրերում ջրհորի մոտ հավակված մարդիկ ուրախանում են։ Փրկարարներն այնքան խորն են փորել, որ հասել են երեխային ու նրան դուրս բերել։ Բրակիչները ծափերով ճանապարում են շտապօգնության մեքենան ու շնորհակալություն հայտնում փրկարարներին։ Սակայն երեխան արդեն անկենթան վիճակում է ելել պրկության օպերացիայի վերջին պահին Ավետիս Հարությունյան ժամերի հատական